Բան էլ է, ապե, հա՞։ Ինչ-որ հարցեր են առաջացել։ Համբիկ ջան։ Ասա, ապե։ Մենք շատ անսովոր հարցով ենք եկել։ Ասա, ապե։ Ուրեմն այն մարդը, որ հիմա ձեր տանը պառկած է, հա, այդ քո պապան չի։ Բա։ Բա։ Ախպեր ջան։ Ռե ինչ բա։ Ռենգեր ջան, դու ջոգում ես ինչ ես ասում։ Չի կարա տենց բան լինի։ Ուրեմն ես իմ հորը չեմ ճանաչում։ Դու էլ ականջներդ կախել լսում ես, Սարո։ Ճիշտ է ասում։ Ես իմ աչքով տեսա, պապային ակոլկեքը չկա։ Այ ցավը տնեմ, բա մենք մորգում 1000 անգամ չասենք, որ մեր հորը կարգին տեղը տեղին սիրունցրեք։ Դե իրանք էլ նակոլկեքը ջնջել են, որ խոսքի ավելորդ բաներ չլինի պապայի վրա։ Արա ոնց էին ասում դրան, արա են բանի կլիշկեն ոնց էր, կյաժ, մակյաժ են արել։ Ախպեր, վզին էլ խալ կա, բա պապան տենց խալ ուներ։ Այ ցավը տանեմ, ախպերս։